Ինչ կարծիք ունեք շուկայի փակման հետ կապված? Չեմ կարող ասել, ինչը, որտեվ ես միշտ օգտվում եմ շուկայից, ինձ բավականին թարմ բան արծի է։ Ճիշտ է, որ փակում են։ Ոչ, իհարկե ոչ։ Չեմ չեմ կարող ես նորմալ բան ասել, որտեվ ես ունենք ես շատ եմ օգտվում ես շուկայից, ինձ հարմար է, ես չեմ կարող ասել, որ փակել է բան, բայց եթե ինչու եթե հետագայում կա, եթե վերադառնան իրանք, շատ լավ կլինի, բայց հիմա դրանք պահին չեմ կարող ասել, իհարկե բացասական։ Բավական է, որտեղ հիմա օգտվում եմ, ես իմենակ ստեղից եմ օգտվում, իմ հարմար բանն է։ Մշտական հաճախորդ։ Այո, այո, հաճախորդն է։ Քանի տարի է կճանաչում միմյանց։ Ես երևի 10 տարուց շատ է, բայց 25 տարի ես ստեղ եմ։ 20, հա, մենք իրար ճանաչում ենք երևի 10 տարի, բայց ես օգտվում եմ ես։ 25 տարի ստեղ եմ։ 30 տարի է։ Այդ թուրտը կանգնել ենք, սաղ չրտահարվել ենք, այսօր որ պիտի մարդ մտնի շուկա, մի քիչ առևտուր լինի մեր երեխեքի համար, իրանց թված 36,000-ով ապրել չլինի։ Մենակ ընտրությունների ժամանակ են, չէ՞ մեզ հիշում։ Ավինյանն ասում էր, ասեք կանենք։ Ավինյանին եք ընտրել դուք։ Հա, ասեք կանենք, ասել ենք, դե արա, ես սա իրանց պապենական կտակը չի, ես շուկան գյուղացունն է։ Գյուղացին իր ապրանքը որտեղ պետք է իրացնի, մարդը հեկտարներով հողամշակում տանջվում է, այսօր ուր տանի ծախի։ Իրանց թված 36,000-ով էլ մարդը չի կարող ապրի։ Ասի ջան, ոչ մեկը լավ կյանքից չի եկել ստեղ կայնել, մի կտոր ցամաք հացի համար։ Հա։ Ինչ եք պատրաստում անել։ Մասնակցելու եք կազմակերպող ակցիաների։ Անպայման ողոքելու ենք, իհարկե կմասնակցեմ, ինչի՞ պիտի չմասնակցեմ։ Ասում եմ, ամբողջ ձմեռները կանգնել ենք դուրսը, բերին լծրին է սառնարանի մեջ, սաղ չրտահարվանք սենց, ու այսօր ասեն գնացեք նստեք ձեր տները։ Բայց ըստ ձեզ այդ ակցիաները ինչ որ օգուտ տալու են հետագայում։ Ինչ իմանամ, աջիջ։ Չեմ կարա ասել։ Բարդ հարց է տալի։ Իսկ շուկան փակվելու դեպքում դուք ի՞նչ եք անելու։ Ոչ մի բան, ինչ պետք է անեմ, որ ասեմ գնալու եմ աշխատեմ, ինձ գործի կընդունեն։ Ընդամենը ուզում են 25 տարեկան բարետես սիրուն աղջիկներ, որ դարավ 35 դրանց էլ գործի չեն ընդունում, ինչ ասում, աջիջ։